Ողջույններ իմ փոքրիկ բարեկամներ։ Տաղանդավոր նկարիչներ, ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերրի մուլտիկ մեկը։ Իհարկե, նաև ձեզ է ողջունում մուլտաշխարհի ողջունում N բոլոր հերոսները, տեսնում եք նրանց։ Մեր լավագույն բարեկամն է ձեզ ողջունում, սիրելի փոքրիկ բարեկամներ, ապաչի ընկերությունը իր քաղցած ձողիկներով, թխվածքաբլիթներով, կրեկերներով, չիպսերով հանդերձ։ Իհարկե մենք չենք մոռանում նրան, ով է նա, այդ տաղանդավոր մարդը, որ գտնվում է այս տեսախցիկի եթերում։ Մեր ժամապահ բարի Քերրին է։ Այսպես է տատիկով անում ձեզ, սիրելի փոքրիկներ, Քերրին խոստանում է ամեն անգամ, որ երկար ժամանակ կտա, որպեսզի մենք այսօր նկարենք մի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար, բայց դե ում առաջադրանքով ենք նկարելու, հիմա բաց կդառնա։ Մինչև առաջադրանքին անցնելը, ես այստեղ մի ծրար եմ ուզում բացել, տեսեք, շապիկի վրա ինչ գեղեցիկ փուչիկները։ Այս ծրարը Քերրի մուլտիկնիկը ստացել է Մեղրի, Մեղրի քաղաքում։ Եթե հիշում եք, մենք կրկեսային գեղեցիկ շոու ծրագրով մուլտիկնիկ հաղորդման 20 ամյակի կապակցությամբ մարզերում գեղեցիկ ներկայացումներ էինք խաղում, Արցախում, Հայաստանի բոլոր մարզերում, մի անգամ եղանք Մեղրի քաղաքում, ծննդյան տոնի կապակցությամբ միջոցառմանը, ես այսպիսի գեղեցիկ բացիկ ստացա։ Տեսեք, Մկրտչյան Արինա 6 տարեկան քաղաք Մեղրի, այստեղ էլ շնորհավորանք է գրված, շնորհավոր իմ և քո տարեդարձը Քերրի մուլտիկնիկ։ Մարին, տեսեք, մենք լուսանկարվել ենք առաջին ներկայացման ժամանակ, երկրորդ ներկայացման ժամանակ այսպիսի նվեր է բերել։ Ապրես Մարի ջան, ներեցեք, ապրես Արինա ջան, Մկրտչյան Արինա 6 տարեկան, որ այսպիսի աշխատանք ես ուղարկել։ Հիմա ձեր գունավոր մատիտները, սպիտակ թղթիկները և սև կախարդական մատիտը պատրաստ պայք, ասեմ թե ինչ առաջադրանքով ինչ նկար ենք նկարելու։ Մինչև 12 տարեկան նկարիչները կարող են այս նկարը նկարել, մի քիչ բարդ նկար ենք նկարելու, քանի որ հենց վերնագիրն է շատ բարդ, անկուշ ճագարը, այսպես է վերնագրել մեր մշտական հեռուստադիտողներից մեկը, քաղաք Երևանից Գևորգյան Անին 7 տարեկան, խնդրել է Քերրի մուլտիկնիկին, որպեսզի Քերրի մուլտիկնիկը նկարի բկլիկ ճագարին, անկուշտ այսպես, ու այնտեղ չի բացատրում, թե ինչպես ներկայացնել։ Տեսեք, անշարժ նկարները, նույնիսկ մուլտիպլիկացիոն կերպարները, դե անշարժ են, չեն, մուլտ հերոսների նման չեն կարող շարժվել, քանի որ մեկ նկար է, բայց մեկ նկարի մեջ այնպիսի գործողություն պետք է մենք դնենք, որպեսզի յուրաքանչյուր դիտող հասկանա, որ այս ճագարը բկլիկ է մի քիչ։ Ինչ ենք անելու իմ փոքրիկ բարեկամներ, օփ, վերցնել ենք սև մատիտը, ձվաձև կլորիկ ենք կարծես թե նկարելու, բայց զիգզագաձև գծիկներով, որպեսի ճագարը մի քիչ բրդոտ երևա։ Այսպիսի պատկեր ենք նկարում, ուշադրություն։ Կետիկներով անեմ, հետո կհասկանաք ինչի իմաստ։ Այսպիսի ձվաձև կլորիկ, այս կետիկները զիգզագաձև գծիկով կմիացնենք իրար, այստեղ կլորիկով կանենք, հասկացա։ Հետո ականջները կնկարենք, մեկ, երկու, կմիացնենք իրար, ականջների խորություն կտանք, մեկ, երկու, ինչ ենք անելու, քիթիկն ենք նկարելու մեր ճագարի, այս մասում կլորիկի վերևի մասում, մի քիչ վերև, այստեղ քիթիկը, քիթիկից գծիկը կիչնենք դեպի կլորիկ, հետո անձրևի կաթիլ կնկարենք այստեղ, կներկենք բերանի խորոչը, դունչիկի աջակողմյան և ձախակողմյան հատվածներում երեք կետիկ կդնենք, վեխիկներ կտանք, շատ լավ է, աչկերը ինչպես ենք նկարելու, երկու կիսա ձվաձև կլորիկ կանենք, այսպես ուշադրություն, կարծես թե պարկած երեք լինի, այսպես, մենք տարբեր ձևերով ենք, չեն աչկեր նկարում, այս աչկերը այս ձևով պետք են, սևիկներ էստեղ, փայլիկ թողնելով, մեկ, երկու, զարմացած բկլիկ կնճիրներ, ունքեր,
Այսպեսի։ Հիմա մարմինն ենք նկարելու, ինչպես ենք մարմինը նկարելու, սիրելի փոքրիկներ։ Ձերքը, հիմա ես կարող եմ ցուցադրել, այսպես։ Ձերքը, այ այսպես ենք նկարելու ձերքերը։ Եթե աջ ձերքը երևա, լավ, այսպես։ Ինչ որ բան մեջքին գրկած։ Տեսեք։ Պարանոցը։ Ես իմ մատիտը հիմա կփոխեմ։ Պարանոցը գծիկով որ մատիտը վերցնեմ, որ ավելի ձեզ լավ երևա, կլորիկով, երևի տափակով։ Այսպես։ Հիմա ձերքը, ինչպես ցուցադրեցի, այդպես ենք նկարելու, կարծես թե շալակին ինչ որ բան է տանում։ Մատիկները 1, 2, բութ մատիկ, այսպես, օփ։ Շարունակում ենք մարմինը զիգզագաձև նկարել։ Հետո կրծքավանդակն ենք նկարելու, սիրելի փոքրիկներ, այսպես։ Փորիկը, ոտքն ենք նկարելու, երևի քայլելուց, երևի մեջքին ինչ որ բան է տանում, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Կնկարենք ձախ ոտքը, ոտի թաթիկները, աջ ոտքը ավելի առաջ պարզած, այսպես։ Ոտքի տակը կերևա, կալորիկներ և կրունկը։ Այստեղ պոչիկը, մեր բկլիկ ճագարի, նկարեցիք, շատ լավ է։ Ինչ ենք անելու, մեջքին ինչ է, ինչ կարող է տանել մեր բկլիկ ճագարը, երևի մեջ, շատ մեծ գազար։ Այստեղ գազարն ենք նկարելու, պոչիկը գազարի, գազարի վրա փոսիկներ, բայց քանի որ մեր ճագարը շատ բկլիկ է, գետնին ընկած փոքրիկ գազարին է նայում, սիրելի փոքրիկ բարեկամներ, շատ բկլիկ է, անկուշտ է երևի, մեծ գազարը շալակին, բայց չգիտես ինչու, նա նաև ուզում է ձերկ բերել մյուս գազարը, որ այ այսքան փոքրիկ է։ Այստեղից կհասկանանք, սիրելի փոքրիկ բարեկամներ, որ խոսքը գնում է շատ բկլիկ ճագարի մասին։ Հիմա ճագարին ինչ գույնով ենք ներկելու, դե իհարկե խրտխրտացնելու ենք, իմ լավ բարեկամներ, մեր ապաչի ընկերության կախարդական ձողիկներից մեկը կամ կրեկերներից, ով ինչ սիրում է, ամենակարևորը, որ այն կախարդական է, վերցնելու ենք նարնջագույն մատիտը, ուր է նարնջագույն մատիտ, ահա նա, կարող եք բաց և մուկ նարնջագույն մատիտները օգտագործել, նարնջագույն մատիտով, մեկ-մեկ մեր տատիկներն ու պապիկները ասում են գազարագույն նարնջագույն մատիտին, ասում են գազարագույն մատիտ, դրա համար մենք, սիրելի փոքրիկ բարեկամներ, նարնջագույն մատիտով ներկելու ենք գազարը շատ մեծ, առելի, մուկ նարնջագույն մատիտով ներկելու ենք աջակողմյան մասը, մի քիչ կլորացնելով, տեսեք թաթիկներն էլ եմ ընդգծում, այսպես, շատ այսպես, աջակողմյան մասը ներկում եմ մուկ նարնջագույն, ինչպես նաև ընդգծում եմ մեր ճագարին, այսպես, ձախակողմյան մասը, որպեսզի ավելի կլորացնենք գազարը, կներկեմ բաց նարնջագույն, այսպես, շատ լավ է, փոքրիկ գազարն էլ չմոռանանք, գետնին ընկած, ներքևի մասն ենք մուկանելու, գետնին ընկած պահը, վերևի մաս ավելի բաց, շատ լավ է, կանաչ մատիտը, ուր է, ահա, կանաչ մատիտը, մուկ և բաց կանաչ մատիտները կվերցնեմ, պոչիկը այսպես կնգծեմ, հետո բաց կանաչ մատիտով ամբողջովին կներկեմ տերևիկները, այստեղ էլ, շատ լավ է, քիթիկը, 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 եվ վարդագույն եմ ներկելու, վարդագույն քիթիկը ենք ներկելու, մեր ճագարին,
Իսկ ճագարին ինչ գույնով ներկենք? Ես մտածեցի։ Քերի ինչքան ժամանակ ունեք? Օհ, քանի որ քերին ասում է շատ քիչ ժամանակ ունենք, տեսեք կոպերը ընդգծելու եմ էլի վարդագույն։ Ահա, գծիկներ, այստեղ ականջին խորություն եմ տալու։ Ուզում եմ մեր ճագարը լինի սպիտակ ճագար, այսպես։ Կզակի տակ կընդգծեմ, որպեսզի մի քիչ լավ երևա։ Փորիկը, ոտքը, այսպես կընդգծենք սիրելի փոքրիկներ։ Կլորիկները, ոտքի տակ գտնվող։ Թևիկը, մի փոքր, ամբողջությամբ եթե նկատում եք, ես չեմ ներկում իմ փոքրիկ բարեկամներ։ Ուղղակի ընդգծում եմ, այսպես, օպ, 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 վերջ։ Հիմա ինչ ենք անելու։ Տեսեք, մենք ունենք 3 գծիկ, 3 շերտիկ, առաջին, երկրորդ, նոր արդեն երկինքը։ Ես ուզում եմ առաջին շերտիկը բաց կանաչ մատիտով ներկել։ Դրսից ենք ներկում, որպեսզի մեր շլդիկը կամ ճագարը սպիտակ երևա։ Էլ չներկենք սպիտակ, այսպես ուրեմն։ Մարգագետինը, առաջին շերտիկը այսպես բաց կանաչ ներկեցինք, հետո վերցնում ենք մուկ կանաչ մատիտը, էլի եզրագծում ենք։ Գծիկից վերև։ Մինչև երկրորդ գծիկ, սիրելի փոքրիկներ։ Այստեղ կարող են թմբիկներ լինել, ծաղիկներ, ծառեր, ինչպես ցանկանում եք։ Եվ հիմա, այ, երրորդ շերտիկը, բացի արևից, ամբողջովին կապույտ կներկենք։ Այ, այսպես, ես յուղամատիտով եմ ներկում, դուք սովորական մատիտով։ Սպիտակ թղթիկը ճնշեք, որպեսզի ձեր նկարը ավելի գունեղ երևա։ Այ, հիմա դեղին մատիտ ուր ես, արևը և արևի շողերը։ Ով կարող է ասել, որ մեր այս ճագարը փոքրիկի խնդրանքով բկլիկ չէ, հիմա կասեմ ում խնդրանքով, որպեսի հիշեմ, դեղին մատիտով էլ այսպես կլորացնում ենք ոտքերը, փորիկը և վերջ։ Քաղաք Երևանից Անին Գևորգյան 7 տարեկան շատ է խնդրել Քերի Մուլտիկնիկին, որպես Քերի Մուլտիկնիկը այնպիսի մի ճագար նկարի, որ ճագարին նայելուց հասկանանք, որ մեր ճագարը անկուշտ և բկլիկ է։ Ահա իմ փոքրիկ բարեկամներ, կարծես թե մեզ մոտ ամեն ինչ ստացվում է։ Հիմա այս տվերը կնկարենք այստեղ, ոտքի տակ տվերը, վերջ, մեր անկուշտ բկլիկ ճագարը պատրաստ է։ Այս նկարները, կնկարեք այս նկար այս հերոսին և կուղարկեք Քերի Մուլտիկնիկին, 3-ից 12 տարեկան փոքրիկների համար է այս նկարը, կարող եք մասնակցել մեր մրցույթին, մեր ապաչի ընկերության կողմից ստանալ նվերներ, որպեսզի ձեր նկարները, այս նկարները, ինքնուրույն նկարներ, նոր առաջադրանքներ, դե մնացած արդեն դուք գիտեք, ուղարկի ծրարով, որպեսզի ուղարկի Քերի Մուլտիկնիկին, ես պետք է հիշեցնեմ մեր անփոփոխ հասցեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ հաղորդմանն եք ուղարկում ձեր նամակներն ու նկարները։ Իսկ մեծերին, մամաներին, պապաներին, տատիկներին, պապիկներին կխնդրեմ, որպեսի ձեր փոքրիկների համար բաժանորդագրվեք Մուլտիկնիկ YouTube-յան էջին, այնտեղ լիքը հաղորդումներ կան, նույնիսկ այն հաղորդումները, որ չեք դիտել ինչ-ինչ պատճառներով, կարող եք այնտեղ տեսնել, ու ձեր փոքրիկները նոր հերոսներ կսովորեն նկարել։ Այսքան այսօրվա համար իմ լավ բարեկամներ, ժամապահ Քերին, մեր բկլիկ և անկուշտ ճագարը սպիտակ, մուլտ աշխարի ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամ ապաչի ընկերությունը և Քերի Մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս, հանդիպենք հաջորդ հաղորդմանը, Աստված ձեզ պապ, ալբուլդը։ Bop-a-zip-bop, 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 bop-a-zip-b